Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարգելի գործընկերներ, այսօր պատիվ ունեմ հյուրընկալել իմ լավ բարեկամ եւ գործընկեր Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Մեծարգո պարոն պետքարտուղար, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր գերհագեցած օրակարգում աշխատանքային գրաֆիկում Հայաստան այցելելու եւ այս կարևոր պայմանավորվածությունները կյանքի կոչելու համար ժամանակ գտնելու համար։ Ձեր այս խիստ բովանդակալից այցը վկայում է մեր երկկողմ կապերը հետևողականորեն ամրապնդելու Երևանի եւ Վաշինգտոնի աներեր անձնառության մասին։ Օգտվելով առիթից պետք է կրկին արձանագրեմ, որ մեր երկու երկրների միջև համապարփակ ռազմավարական հարաբերությունները այսօր առավել ամուր են, քան երբևէ։ Շփազանցություն չի լինի ասել, որ մենք թևակողել ենք պատմականորեն աննախադեպ մի փուլ, հաշվի առնելով մեր երկկողմ օրակարգում հաճախակի պարբերական զարգացումները։ Հարգելի գործընկերներ, ամենակարևոր իրադարձությունը իհարկե անցած տարի օգոստոսի 8-ին նախագահ Թրամփի հյուրընկալած Վաշինգտոնյան խաղաղության գագաթնաժողովն էր, որտեղ հնարավոր դարձավ հաստատել խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, բայց նաեւ կարևորագույն պայմանավորվածություններ ձեռք բերել եւ հայտարարել տարածաշրջանի տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման վերաբերյալ եւ ընդամենը մի քանի ամիս անց այս տարվա արդեն հունվարի սկզբին ես եւ իմ հարգելի գործընկեր պետքարտուղար Ռուբիոն Վաշինգտոնում ստորագրեցինք TRIP նախագծի իրականացման շրջանակի մասին մի նոր փաստաթուղթ եւ կրկին ընդամենը մի քանի ամիս անց այսօր մայիսին Երևանում մենք կարողացանք նախաստորագրել արդեն միջպետական համաձայնագիրը TRIP ծրագրի վերաբերյալ։ Իհարկե սա չի ծածկում այն ամբողջ ճանապարհը, որ մենք այս ամիսների ընթացքում մենք տարվա մի քիչ պակաս ընթացքում միասին անցել ենք, մենք ունենք արդեն ստորագրած եւ ստանձնած հանձնառություններ արհեստական բանականության եւ կիսահաղորդիչների մասին, միջուկային էներգետիկայի ոլորտի մասին, քիչ առաջ միասին ականատես եղանք, թե ինչպես ստորագրեցինք նոր փաստաթուղթը հանքանյութերի կրիտիկական միներալների վերաբերյալ եւ իհարկե ամենակարևորը ես կասեի հովանոցային պայմանավորվածությունը մենք եւ պետքարտուղարի հետ միասին քիչ առաջ մեր ռազմավարական գործընկերությունը բարձրացրեցինք նոր մակարդակի վերանվանելով այն համապարփակ ռազմավարական գործընկերություն եւ խնդրում եմ մի փոքր ուսումնասիրություն անել եւ համեմատել երկու փաստաթղթերը հուսամ կտեսնեք, թե ինչպիսի նոր հնարավորություններով, հատկապես երբ խոսքը վերաբերում է արհեստական բանականությանը, այլ շատ կարևոր ոլորտների, թե կտեսնեք, թե ինչպես է հարստացված փաստաթուղթը այս ուղղություններով եւս ուզում եմ մեկ անգամ եւս կարևորել եւ բարձր գնահատել նախագահ Թրամփի եւ նրա ամբողջ վարչակազմի պետքարտուղար Ռուբիոյի բոլոր մյուսների դերը եւ նվիրվածությունը հարավային Կովկասում խաղաղության հաստատման գործընթացում եւ Հայաստանի համար ոչ միայն անվտանգային, այլև տնտեսական նոր հնարավորությունների ստեղծման հարցում կրկին անգամ ուզում ասել եւ հուսով եմ ուսումնասիրեք կտեսնեք բոլոր պայմանավորվածությունները, որոնք հիմա մենք կյանքի ենք կոչում ստորագրությամբ եւ այնուհետեւ կտեսնենք գետնի վրա որպես իրականություն, միանշանակ շահեկան են Հայաստանի Հանրապետության համար եւ աննախադեպ հնարավորություններ են բացելու մեր երկրի համար։